Մշակույթի գործի չնախ եւ առաջ պետք է արժանի վարձատրվի, որպեսզի մտածի ստեղծագործելու մասին, ոչ թե ինչպես ընտանիքն ապահովի։ Մշակույթի գործի չպետք է զբաղվի միայն ու միայն մշակույթով, իսկ առանց արվեստի մարդը մարդավարի ապրել չի կարող, վստահ է Հայաստանի կամերային նվագախմբի գեղարվեստական ղեկավար Վահան Մարտիրոսյանը։ Պատկերացրեք այս քաղաքը առանց որևէ ճարտարապետական ինչ-որ մի գեղեցկության, առանց որևէ կլինեին քառակուսի տներ, կլինեին քառակուսի փողոցներ եւ քառակուսի գլխով մարդիկ։ Ապրիլի կեսերից Հայաստանում չէի ասում ենա։ Վերադարձամ այսի 7-ին։ Մեկնելուց մի երկիր էր, վերադարձիս ասես մեկ այլ։ Լինելով լավատես, հուսով եմ, որ փոփոխությունները դեպի դրականը պետք է ընթանան։ Կարևորը ճանապարհի կեսից ետ չդառնալն է։ Ամեն ճանապարհ սկսվում է առաջին քայլից։ Մի լողորթի մասին կատակում էին Ֆրանսիայում, ասում էին Լամանշը որոշել է լողանալով անցնի, երբ որ ճանապարհի կեսին է հասը հոգնել է, հետ է վերադարձը։ Այսինքն նույն հոգնությությամբ եթե շարունակեր կհասնել արդեն տեղ։ Սա կարևոր է, որ կարողանանք տեսնել, թե արած աշխատանքը առաջի քայլերը դեռ դա առաջի քայլերն են։ Հարցազրույցներից մեկում հնչեցրած մուզիկան չզբաղվել պոլիտիկան հրամոտեցումը արդյոք այս օրերին չփոխվեց հարցին պատասխանում է. Այո, ասել եմ ու կասեմ, որ արվեստագետը քաղաքականությամբ չպետք է զբաղվի, սակայն պետք է կանգնի ժողովրդի կողքին։ Կամերային նվագախմբի գեղարվեստական ղեկավարը արդեն հանդիպել է մշակույթին օրանշանակ նախարարի հետ։ Տպավորությունը շատ դրական է։ Մի մարդ է, որ ուզում է առաջ տանել ամեն ինչ, եւ շատ հուսով եմ, որ նրան չեն խանգարի եւ նրան ընդհակառակը կօգնեն, եւ մենք էլ ենք միշտ պատրաստ, եթե ինչ-որ մի խորհուրդ, որովհետեւ մենք ոլորտի մեջից ենք։ Ինչքան կարելի է ելնել դեպի անցյալը, ասում է Վահան Մարտիրոսյանը, խոսել սխալներից ու քննադատել, պետք է առաջ գնալ, արարել ու գիտակցել, որ անգամ սխալների մեջ երբեմն ծնվում են հանճարեղ լուծումներ։